soon. Հարգելի գործընկերներ, շուրջ 2 տարի տևած քննարկումների արդյունքում մենք այսօր հավաքվել ենք կայացնելու մի կարևոր որոշում՝ քաղաքացիական պայմանագիր անունով ուսապտություն հիմնադրելու մասին։ Դժվար չէ կռահել այն հարցը, որ Հայաստանի բազմաթիվ քաղաքացիներ տվել են կամ դեռ կտան նոր ուսապտության հիմնադրման մասին լսելով։ Հարցը հետևյալն է. ինչ իմաստ ունի ստեղծել հերթական մի ուսապտություն, երբ առանց այն էլ Հայաստանում ավելի քան 70 ուսապտություն կա։ Այս հարցն առաջինը ինքներս ենք մեզ տվել և ամբողջական պատասխան ունենալու արդյունքում է, որ կայացրել ենք այսօրվա համաժողովը հրավիրելու որոշում։ Այսօր ստեղծվում է ոչ թե հերթական, այլպիսի մի կուսակցություն, որ մտադիր չէ երկար մնալ ընդդիմության կարգավիճակում և հավակնում է տեսանելի ապագայում ժողովրդի վստահության քվեին արժանանալով և ժողովրդի անունից ստանձնել Հայաստանի պետական իշխանությունը։ Առաջին անգամ չէ իհարկե Հայաստանի քաղաքական հարթակում խոսվում իշխանապողության օրակարգի մասին, բայց մենք պատրաստվում ենք ոչ թե խոստանալ իշխանապողություն և հետո բացատրել, թե ինչու այն տեղի չունեցավ, այլ պատրաստում ենք նախ հասկանալ, խորապես և լրջորեն հասկանալ, թե ինչու են մինչև այժմ ձախողվել իշխանապողության բոլոր խոստումները։ Մենք նախ պատրաստվում ենք Հայաստանի ժողովրդին և ինքներս մեզ ապահովագրել այդպիսի ձախողումներից, ստեղծել իշխանապողության համար անհրաժեշտ քաղաքական մեխանիզմներ և դրանից հետո միայն խոստանալ իշխանապողություն։ Մենք ժողովրդին չենք առաջնորդելու դեպի պարտություն։ Այսօր արդեն արել ենք դառը, բայց չափազանց կարևոր մի եզրակացություն։ Անկախ խոստումների քանակից և հաճախականությունից Հայաստանում իշխանության փոփոխություն տեղի չի ունենալու այնքան ժամանակ, քանի դեռ Հայաստանում չի ձևավորվել ինստիտուցիոնալ ընդդիմություն։ Եվ ուրեմն երկրում փոփոխություններ իրականացնելու առաջին քայլը ինստիտուցիոնալ ընդդիմության ձևավորումն է, և այսօրվա համաժողովը այդպիսի գործընթացի մեկնարկն է ազդարարում։ Առաջիկա տարիներին ուրեմն մեր անելիքը հստակ է և աներկբա։ Հայաստանի Հանրապետության ողջ տարածքով բոլոր քաղաքներում և գյուղերում ստեղծել քաղաքացիական պայմանագիր կուսակցության տարածքային և սկզբնական կառույցներ։ Հայաստանի բոլոր 1988 ընտրական տեղամասերի շուրջ ստեղծել առնվազն 3 հոգուց բաղկացած վստահված անձանց թիմեր։ Հնարավորինս մեզ թվով գյուղերում և քաղաքներում ունենալ համայնքի ղեկավարի և ավականու անդամի թեկնածուներ, ձևավորել ապագա Հայաստանի նախագիծը ոլորտ առ ոլորտ, մարս առ մարս, գյուղ առ գյուղ, հասկանալի և մատչելի ձևով մարդկանց, ժողովրդին ներկայացնել, թե իրենց կյանքում, Հայաստանի Հանրապետությունում կոնկրետ ինչը և ինչպես է պատրաստվում փոխել քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իշխանության գալու պարագայում, ձևավորել այդ նախընտրական խոստումները կյանքի կոչելու ընդունակ քաղաքական թիմ, ընդհուպ ստվերային կառավարություն, մասնակցել տեղական ինքնակառավարման մարմինների, խորհրդարանական և նախագահական ընտրություններին, ստանալ ժողովրդի վստահության քվեն, տեր կանգնել և պայքարել նույնիսկ ամենահեռավոր գյուղում մեզ տված ամեն մի քվեի համար, հաղթել ընտրություններում և ստանձնել Հայաստանի պետական իշխանությունը, հանուն ոչ թե իշխանություն և աթոռ ունենալու, այլ հանուն այն բանի, որ Հայաստանի քաղաքացու, հայ ժողովրդի որևէ ներկայացուցիչի մտքում հարց չծագի, թե որտեղ, որ երկրում պետք է ապրել, որ երկրի հետ իրենց զավակները կապեն իրենց երկրի ապագան։ Հայաստանի Հանրապետությունը պետք է դառնա ամենանախընտրելի բնակության վայրը Հայաստանի Հանրապետության քաղաքացու, հայ ժողովրդի յուրաքանչյուր ներկայացուցիչի համար։ Եվ ինչպես նախորդ 25 տարիները Հայաստանի համար եղել են արտագաղթի և հեռացման տարիներ, առաջիկա 20 տարիները պետք է դարձնել մեծ ներգաղթի, մեծ հայրենադարձության մի ժամանակաշրջան, երբ Հայաստանի արտագաղթած և դարեսկզբին տեղահանված զավակները վերադառնում են հայրենիք, որովհետև տեսնում են, որ կարող են այստեղ ապրել և ստեղծագործել, աշխատել և արարել, լինել ազատ և լինել երջանիկ,
լինել պաշտպանված արտաքին եւ ներքին որևէ ոտնձգությունից։ Հարգելի պատվիրակներ, մենք կանգնած ենք մի իրողության առաջ, որ այսպիսի Հայաստան ունենալու հնարավորությունը շատերին թվում է անիրական։ Այսօրվա եւ երեկվա իշխանությունները առայժմ միայն մի ոլորտում են հասել ծանրակշիռ նվաճումների, չակերտավոր նվաճումների։ Նրանք քայլ առ քայլ, կաթիլ առ կաթիլ մեր ժողովրդին զրկել են պետություն ունենալու եւ քաղաքացի լինելու վստահությունից։ Ընտրությունների շարունակական կեղծումներով, հոկտեմբերի 27-ի եւ մարտի 1-ի ոչրագործություններով հարված են հասցրել ժողովրդի ողնաշարին։ 24 տարի առաջ անկախության նստեյության միաձայն այո ասած ոգեղեն ժողովուրդը այսօր հասել է մի վիճակի, որ հուսահատ փնտրում է, թե որ ուղությամբ փախչի իր հիմնադրած պետությունից, եւ Հայաստանի քաղաքացու անձնագիրը անբախտություն է համարում իր երեխայի համար։ Այսպես շարունակվել չի կարող եւ այսպես չի շարունակվելու։ Հայաստանի քաղաքացին պետք է հպարտանա իր քաղաքացիությամբ, եւ մենք գալիս ենք հանուն այդ հպարտության։ Յուրաքանչյուր սփյուռքահայի համար պետք է նպատակ լինի Հայաստանում ապրելը, եւ մենք գալիս ենք հանուն այդ նպատակի։ Եվ ուրեմն այսօր արդեն հրճակում ենք, որ մեր գործունեության ռազմավարական նպատակը առաջիկա 20 տարիների ընթացքում Հայաստանի բնակչության թվի կրկնապատկումն է, որը սակայն ոչ թե մարդկան ֆիզիկական կուտակման գործընթաց է, այլ Հայաստանի Հանրապետության բովանդակային վերակառուցման արգասիք։ Մարդու ազատության եւ արժանապատվության պաշտպանությունը, ստեղծարար ընդունակությունների եւ կրթության քաջալերումը, իրավունքի եւ օրինականության վրա հիմնված ազգային միասնությունն են այն գործոնները, որ կհանգեցնեն տեսանելի արտագաղթի դադարեցման, ծնելիության աճի, հին եւ նոր սփյուռքի դեպի Հայաստան հարաճուն հայրենադարձության։ Սիրելի հայրենակիցներ, այսպիսի ռազմավարական ծրագրի իրագործումը պահանջում է արտակարգ մի համախմբում, աննախադեպ կոնսոլիդացիա։ Եվ այսօրվա մեր համաժողովը հրավեր է Հայաստանի բոլոր գյուղերին ու քաղաքներին, սփյուռքի բոլոր համայնքներին, Հայաստանում եւ արտերկրում գործող պրոֆեսիոնալներին եւ երիտասարդ մասնագետներին աջակցել, մասնակցել քաղաքացիական պայմանագրի եւ նոր Հայաստանի կառուցման գործընթացին։ Մենք հասկանում ենք իհարկե, թե որքան տխուր հետևություններ է արել հայ հանրությունը կուսակցությունների հետ համագործակցության կամ կուսակցությունների գործունեության կապակցությամբ, եւ մեր առաջնային խնդիրներից մեկն է չկրկնել այն սխալները, որ արել են երրորդ հանրապետությունում գործող կուսակցություններն ու քաղաքական ուժերը։ Ըստ այդմ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում պետք է բացառվի սուպերլիդերության գոյությունը, եւ կուսակցությունը պետք է ոչ միայն դե յուրե, այլև դե ֆակտո կառավարվի կոլեգիալ սկզբունքով։ Հիմա արդեն կարող ենք արձանագրել քաղաքացիական պայմանագիր միավորման կառավարման խորհրդի ձևավորումից ի վեր այս կառույցում չեն կայացվել անձնակենտրոն որոշումներ։ Բոլոր հարցերը լուծվել են փոխադարձ հարգանքի եւ իրար լուսելու ընդունակության վրա հիմնված բուրըն քննարկումների արդյունքում կոլեգիալության սկզբունքով։ Հաջորդ կարևորագույն առանձնահատկությունը, որ պիտի ունենա այս կառույցը, կուսակցության ներսում պետք է գործի իրական ընտրական համակարգ, եւ կուսակցության յուրաքանչյուր անդամ, անկախ նրանից նոր է անդամագրվել թե վաղուց, պետք է հնարավորություն ունենա ստեղծարար ընդունակություններ իրացնելու միջոցով ընտրվել կուսակցության ղեկավար մարմիններում, ընդգրկվել կուսակցության համամասնական ցուցակում, դառնալ հանրապետական մասշտաբի քաղաքական գործիչ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը պետք է դառնա նոր քաղաքական գործիչների, նոր դեմքերի, նոր լիդերների ձևավորման հարթակ։ Բայց մենք պետք է հասկանանք, որ այս մեխանիզմի արդյունավետ գործունեությունը ապահովելու համար պահանջում է քննարկումների, քաղաքական առաջընթացի, անհատական ձգտումների, ներկուսակցական հարաբերությունների բոլորովին նոր, բոլորովին ուրիշ մշակույթ։ Մենք երաշխավոր ենք մեր հաջողությունը, եթե կարողանանք անել այնպես, որ քաղաքական մրցակցությունը չդառնա մրցավազք, բանակվեճ ու չվերածվի անպտուղ վիճաբանության։ Սա մեզանից յուրաքանչյուրից պահանջում է շիտակ ինքնահայեցման մի գործընթաց, ուրիշներին լսելու եւ հարգելու կարողություն, անհամաձայնությունը արտահայտելու նոր մշակույթ, լսածից ռացիոնալը քաղելու ընդունակություն, քաղաքական մտասերումներից ձերբազատվելու պատրաստակամություն։
Հենց այս խնդիրների գործնական լուծման նպատակով է, որ կուսակցության հիմնադրման հիմքում դրվել է երկու կարևորագույն սկզբունք։ Սկզբունք առաջին. Չկա հարց, որ ենթակա չէ քննարկման։ Կուսակցության յուրաքանչյուր անդամ սահմանված կարգով կարող է քննարկման դնել ցանկացած հարց, որ իրեն հուզում է։ Մյուս կողմից հարցերի լուծման բանալին մեթոդը փաստարկն է։ Քաղաքական բանավեճերի ընթացքում մենք պետք է հիմնվենք բացառապես փաստերի եւ փաստարկների վրա եւ պետք է հրաժարվենք մեր կապարանոց պնդումներից մի երևույթ, որ հայաստանյան քաղաքական իրականության մեջ հաճախ արժե զրկում է ասելիքը եւ ամբողջական քաղաքական պրոցեսներ։ Սկզբունք երկրորդ. Քաղաքացիական պայմանագիր կուսակցության գաղափարախոսությունը դուրս է այսպես կոչված Իզմերի շրջանակից, եւ մենք չենք հենվում Իզմերից որևէ մեկի վրա։ Մենք ելնում ենք այն համոզմունքից, որ 21-րդ դարում Իզմերը եթե արդեն չեն սպառել, գոնե սպառում են իրենց, եւ ժամանակակից աշխարհում քաղաքական ուժերը, պետությունները վաղուց ճեղքել են Իզմերի կաշկանդող գաղափարները։ Չինաստանում օրինակ համատեղել են Իզմերի տեսակետից այնպիսի անհամատեղելի հասկացություններ, ինչպես կոմունիզմը եւ մասնավոր սեփականությունը։ Իսկ սկանդինավյան մոդելում տեղի է ունեցել Իզմերի տեսակետից անհնար մի բան՝ համատեղվել են կապիտալիզմն ու սոցիալիզմը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության համաժողովի հարգելի պատվիրակներ։ Քաղաքական առումով մեր առաջնային խնդիրը մոտակա խորհրդարանական ընտրություններին նախապատրաստվելն է։ Այս իմաստով չափազանց կարևոր է տնտեսության, առողջապահության, կրթության, դիվանագիտության, գյուղատնտեսության, ռազմական եւ այլ ոլորտների հայաստանցի եւ սփյուռքահայ մասնագետների ներգրավումը մեր նպատակների դետալացված ճանապարհային քարտեզի պարզ եւ հասկանալի նախընտրական ծրագրի մշակման համար։ Մենք պետք է մոդելավորենք այն Հայաստանը, որ ուզում ենք կառուցել եւ հասկանալի նախագծով ներկայանանք հանրությանը։ Ասացի արդեն, որ առաջկա տարիներին մենք պետք է կարողանանք ձևավորել առնվազն 6000 հոգուց կազմված վստահված անձանց աշխատունակ թիմ։ Հատուկ ուզում եմ ընդգծել, որ այսօր արդեն անհրաժեշտ է Սփյուռքում սկսել 1-2000 հոգուց բաղկացած դիտորդների թիմի ձևավորումը, ովքեր կգան Հայաստան եւ կդիտարկեն ընտրությունների ողջ ընթացքը։ Սիրելի հայրենակիցներ, ընտրական գործընթացին այսպիսի նախապատրաստումը չի նշանակում, թե մենք չենք հասկանում, որ իշխանությունը ինչպես կեղծել է, այնպես էլ շարունակելու է կեղծել ընտրությունների արդյունքները։ Մենք սա հասկանում ենք, բայց սրանից առավել հասկանում ենք, որ ուժեղ ինստիտուցիոնալ ընդդիմության բացակայությունն է, որ իշխանությունը կանաչ լույս է տալիս ժողովրդի կամքը նենգափոխելու հարցում։ Կեղծարար իշխանությունը կանգ չի առնի, քանի դեռ նրա դեմն առնող ուժ չի ձևավորվել, եւ քաղաքացիական պայմանագիրը մտադիր է կանգնեցնել երկարամյա ընտրակեղծիքների երկարամյա հաղթարշավը։ Սա է մեր օրակարգը, եւ առաջիկայում մեզ սպասվում է չափազանց ծանր, բայց ստեղծարար աշխատանք։ Մենք պետք է հետևողականորեն զբաղվենք ինստիտուցիոնալ ընդդիմության ձևավորմամբ։ Ոչ սահմանադրական փոփոխությունների կեղծ օրակարգը, ոչ ամենշաբաթյա չակերտավոր իշխանափոխությունները, ոչ անհեռանկար մոբիլիզացիաները մեզ չպետք է շեղեն մեր օրակարգից։ Մենք ունենք, ձևավորել ենք սեփական քաղաքական օրակարգ, եւ առաջիկա տարիներին պիտի սպասարկենք մեր եւ ոչ ուրիշի օրակարգը։ Պիտի անենք մեր եւ ոչ ուրիշի անելիքը։ Պիտի ասենք մեր ասելիքը եւ լսելի, տեսանելի ու հասկանալի դառնանք Հայաստանի եւ Սփյուռքի հանրությանը։ Սիրելի հայրենակիցներ, բոլորս գիտենք, թե ինչ ծանր սոցիալ-տնտեսական, բարոյահոգեբանական վիճակ է հաստատված Հայաստանում։ Գիտենք, որ մարդիկ փոփոխություններ են ուզում հենց այսօր եւ ոչ թե վաղը։ Բազմաթիվ մարդիկ ասում են, Հայաստանը ժամանակ չունի սպասելու համար։ Մենք այդ ամենը գիտենք, որ ժամանակ չկա։ Եվ ինչպես հայտնի ասացվածքում ասվում է, ես այնքան հարուստ չեմ էժան ապրանք գնելու համար, մենք էլ ասում ենք, ժամանակ չունենք ափալ-թափալ քայլեր անելու համար, որովհետև ամեն մի ձախողման հետևանքները վերացնելը կրկնակի երկար ժամանակ եւ էներգիայի պահանջում։
իշխանապողություն իրականացնելու մի ճանապարհ կա, ինստիտուցիոնալ ընդդիմություն, եւ մենք գնում ենք իշխանապողություն իրականացնելու։ Մենք գնում ենք իշխանապողություն իրականացնելու իրատեսական եւ հնարավոր ամենակարճ ճանապարհով։ Եվ ուրեմն, կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցե մեր երեխաները, որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Հարգելի